Mer perçin Christos Hristosi orfniali vanor batvagan parats annaman yezagi anunov şnorhats gahid archevenk hayr. Գիտենք, որ այստեղ ես, որովհետև խոստումդ եւ խոսքդ այդպեսին գսե։ Ուր երկու երեք հոգի հավաքված են իմ անունովս։ Ես այնտեղ բիդելամ։ Դեր փավարարե լոկ քո ներկայությունը լինի մեր կողքին։ Հայր աղոտ կսե այս արավոդուն, որ քո փարած ներկայությունը խոսքիդ գենտանությունը հոգվույդ ներգործողությունը արյանդ ազդեցությունը յուրաքանչյուրիս գյանքերում զգանք այս արավոտ ի գործ տրվեն։ Հայր, ամեն մեկս այստեղ ենք աղոտքի խնդրվածքով նյութովմը։ Այն դիրքորոշումը, որով գանքնած ենք հիմա քո առաջ, Հայր, թող ընդունելի սեպվի։ Շնորհքդ սփրես մեզ վրա։ Սկավորը մխիթարես, ընգածը բարձրացնես, նեղյալը ազատես։ Ամեն մեկս դեր դարբեր նյութերով եկած ենք, ամեն մեկիս գարիքը դարբեր է, Հայր։ Եվ աղոտնիս է դեր, որ ամեն մեկուս խնդրվածքը պատասխանվի ըստ քո կամքի։ Դեր Հիսուս հիմա կանցնվի քո շնորհքիդ։ Հայր, երդնավոր, երանի թե ինչպես Մարգարեն սավ երգինքը ջեղկվեր եւ կուփարկը ներքևիչներ դեր մեր աղոտքը այս է թող երգինք ջեղկվի ոտքերուդ առաջ բադվանտանիդ առաջ եւ կոփարած ներգայությանը ջոխությունը մեր մեջ լինի որբեսի ամեն մեկուս ցանկը այսօր դեր նորոգված վերագենտանացված եւ կուփարկը արձարձող ցանկերու վերածվի դեր սիրում ենք ես օրտնյալ ես հիմա եւ հավիդյան ամեն։ Թշնամուս թշվարությանը վրա ուրախացա գամանոր փորձանքի հանդիպելուն խնդացի ոչ լեզվիս չթողուցի, որ մեղ քորձի անեցկով անոր մերնի լուզելով։ Հոպ կաղոտ է այս աղոտքը։ Իսկ Արագած 24:17-ն, Արագած 24:17 հետևյալը կգարտան կսե, երբ քու թշնամիդ ինա մի ուրախանար, ու երբ անոր ոտքը սահի, քու սիրտը թող չծնձա, չլավոր դերը դեսնե ու իրեն անհաջող երևնա, եւ իր փարգությունը անոր վրայեն դեպի քեզ դարձնի։ Այսօր պիտի փորձեմ ավարտել այս չափազանց եւ ամենից դժվարակույն նյութերից մեկը, որ մեզ քրիստոնյաներիս ամենօրյա կյանքի հետ կարընչվինք, սիրել եւ աղոթել մեր թշնամիների համար։ Ֆեյսբուքյան էջիս վրա երեկ առավոտյան քրությումը մեկը կրեց, անունը չեմ ուզեր նշել, բոլորս էլ կճանչնանք, բայց անունը չեմ ուզում նշել, եւ գսե, նույնիս վրա գսե, անգլերենով գարտամ, գսե, you mean love Aliyev who plans to divide Armenia in two by forcing a highway through the Sunik region?
Be real, my good friend, be real. Պատասխանեցի, հետո գրեց. How do you show love to the pathetic liar, Aliyev, who plans to exterminate Armenians? He is Satan incarnate that our Lord called a liar from the beginning. Բնականաբար այսպես քրություններ որ գկրեն կնշանակե որ քարոզը չեն լսած։ Հաստատ չեն լսած։ Եթե քարոզը շարքս լսեին, այսպես չեն արդայդվի, որովհետև իմ նյութս շատ հստակ էր, մանավանդ անցյալ գիրակի։ Ուրեմն այն թշնամիները, որու մասին Դեր Հիսուս ագնարգեց Մատթեոս 5-ի մեջ եւ դվյալ երկու համարները, որ ընթերցեցինք հոբի բարակայում ժողովուղի մեջ, ուրեմն այն թշնամիները, որոնց համար պետք է աղոթենք եւ սիրենք, նշված համարները նկատի ունեն, կամ գդարբերին, գզանազանվին, գջոգվին ազգային քաղաքական եւ հոգեոր թշնամիներից։ Իմ անցյալ գիրակի ես ընդգծեցի, որ քրիստոնյա ամենք ունենք երեք տարբեր տեսակի որակի թշնամիներ, կա հոգեոր թշնամի, բայկարմ ունենք, դիվային աշխարհը, մեղքը, թշնամի, որ մենք պետք է պատերազմենք հոգեոր զենքեր օգտագործելով, կա նաեւ ազգային քաղաքական թշնամիներ։ Եմ ինքն ադոր մասին շեշտեցի, որ մենք որևէ մեկ ինքնագամ բեդություն բարդավորություն ունի իր վրա, իր սեփական ժողովուրդը պաշտպանել, եթե պետք է լա բադերազմով, եթե պետք է լա գրիվով, սա մեր պատասխանատվությունն է։ Անոր համար մենք ունենք փանակ, անոր համար մենք փանակ կգնանք։ Հայաստանում 25 տարիներ Հովվաղան Զարաթյանը ստացկը մեր երիտասարդները, եկեղեցվո, հավատացյալ, քրիստոնյա, մեր երիտասարդները ես աղոթած օրհնած են, եւ որ փանագի դարիք եւ փանագ ուղարկած են իրեն սահմանները պաշտպանելու։ Այո, Հայաստանը ունի թշնամի երկիրներ, առնվազն 2-3, եւ Հայաստանը պետք է բարդավորություն ունի պաշտպանել հայ ժողովուրդը թշնամիած դեմ։ Եվ եթե պետք է լա, այո, պիտի օգտագործենք զենք։ Անշուշտ Աստված ինք Իսրայելին, Մովսեսին, Հեսուին, Դավիթին պատվիրեց ամենայն խստության վերացնել, չեզոքացնել, սպանել թշնամիած զորքերը, թշնամիած ազգերը, որպես Աստուծո կողմէ թատաստան։ Այնպես որ սիրելիներ, չխառնենք մեկը մյուսի հետ, ալիքները չխառնենք, ամեն մեկը ունի իր մոտեցումը եւ իր դիրքորոշումը։ Եվ մենք որպես քրիստոնյաներ պետք է կարողանանք զանազանել այս երեքի միջ, այլևս խառնվի ամեն ինչ։ Հայաստանում ինչ կսեն, ասում եք, շլափլագը լա, փլավ կթառնա ամեն։ Նո, բիդի ամեն նյութ իր յուրահատուկ մոտեցումը բիդի ունենա։ Ուրեմն հետևաբար նշված հատվածները, որ անցյալ գիրագիների ընթացքում եմ այսօր տեսանք, գագնարգե թշնամի, եւ գսե ծեր թշնամիները սիրեցեք, աղոթեցեք անոնց համար, գագնարգե եւ նկատի ունի անհատական անձնավորություններ, որոնց հետ կամ որոնք մեզ հետ ունեցել են կոնֆլիկտներ, նեղվազություն, հակարակություն եւ բաժանումներ ընդեղ, անհատներ, որոնք քո թեմ, իմ թեմ թշնամապար կմոտենան, անհատներ, որոնք առավոտյան գանուղ զարդներից գերազեն գերեվագային քո ցախորտությունը, իմ անգումը, որպեսզի ուրախանան եւ ասելու բան ունենան, փամփասելու առիթ ունենան, մարդիկ անհատներ, որոնք քեզնից ավելի բարձր գտասեն իրենց ինքնությունը, հետևաբար շեշտեմ, այն թշնամիները, որոնց համար Հիսուս գագնարգե, նկատի ունի անհատական individuals, որոնք քո թեմ այսպիսի դիրքորոշում ունեն, եւ ոչ թե ազգային,
քաղաքական կամ հոգևոր պատերազմի մասին։ Okay, շարունակեմ։ Մենք վաղ ինչ պիտի գրեն Facebook-ի սրա։ Գա արդյոք քո կյանքում մեկ հոգի, ով քո վերապերմունքի արդահայդության վարքի պատճառով նեղացրել ես և որի արդյունքում թշնամի ես ստեղծել քո համար։ Կարծեմ, թե ամեն մեկս կամ մեծ ամասնությունս այս հարավոտ որ այստեղ ենք, կամ այս տահալիջում, կամ մեր կյանքում, կամ մեկը, ով իմ վերապերմունքիս, վարքիս պատճառով, իմ գործողությանս պատճառով նեղացել եմ և ես ինձ համար թշնամի եմ ստեղծել։ Այս հարցը գիշեցնե ինձ, որ իմ յուրաքանչյուր վերապերմունքս, interaction, խոսքս և վարքս շատ մեծ ազդեցություն ունի և դիմացինին, և դիմացինի դիրքորոշումը իմ հանդեպ։ Գիտեք, շատ հաճախ մենք ենք իմ բնությունս, նկարակիրս վարքս է, որ ինձ համար դժվարություններ կստեղծե։ Հետևաբար աղոտքը, որը ներմուծված է կամ սրսկված է անգեղծ սիրով, կարող է ծառայել որպես ազդեցիկ, գործիք կամ ճանապարհ այս իրավիճակը մեղմացնելու, այս թշնամանքը վերացնելու, որը ստեղծվել է, նորեն կշեշտեմ, իմ խոսքիս, իմ վերապերմունքիս, իմ արդահայդությանս պատճառով։ Իմ հանդեպ թշնամանքով է վերապերվում, ինձ չի սիրում, ինձնից հերանում է, ինձ այլևս չի բարևում, ինձնից հերույ է նստում։ Մի ռոբե, մի ռոբե, արեք եկեք խորքը զննենք և քննենք, ով է պատճառը, ես էի պատճառը, ես իմ վարքովս գջարդարաբեդեմ, գծեմ, գնգարակրեմ, գնգարեմ, նման իրավիճակներ։ Հետևաբար աղոտք սիրով շաղախված կարող ես բոլոր իրավիճակին լուծումը տալ։ Կյանքիս տարբեր հատվածներից անցնելով, մնամանավանդ վերջին 25-30 տարիների ընթացքում, գամագամ ագամա դեպքեր իրավիճակների առաջ եմ հայտնվել ես, որ պետք է առնչվեմ մարդկանց հետ, հավատացյալների հետ, եղբայր քույրերի առաջնորդների հետ, որոնք բնությամբ նկարագրով գոշտ ու գոբիդ են, կյանքի դրսևորումներում ագնհայտ է, որ ցանկանում են իմ ցախորտությունը, անգումը, վնասը։ Եվ բացասական այսպես ազդեցություն, ալիքներ, բացասական ալիքներ փոխանցով մարդկանց հետ, մանավանդ հավատացյալների հետ ստիպված եմ եղել շփվել։ Եվ բնականապար մարդահարավեր մը գտարնասիկա, մանավանդ ինձի, մանավանդ հովիվներուս, անոր պեմի եդին են, մարդահարավեր մը գտարնա, չեր ընչ, որ ինչպես կարողանամ զսպել ինձ, ես ալ նույն ձևով չարդահայդել, չպատասխանել և չդարնանալ իմ հոգու ներկում, որովհետև շատ աջախ կպատայի, մանավանդ քարոզիչներ, հովիվներու կյանքերում, և որ գարնչվից նման մարդկանց հետ բեմը շատ աջախ կփորձենք օգտագործել այս գործիքը որպես զենք։
harima kezin che masevmes la sumesin che masum kez as khoskes kez ev aypisi gskskin tsevavorel mer batkam karozner vor zut dra te men karoganan vrej arnel der bahir mes ais vijagits uram sa marda haravern hima minch shpvum ei nman martkans het min der asavim gankum vor voroshetsi այս անձնավորությունների համար աղոթել, որոնք թշնամափար կսկսին իմ հանդեպ վերաբերմունք ցուցաբերել, որոշեցի աղոթել, ոչ միայն աղոթել, գիտնալով, որ այսպիսին է իրենց մտածելակերպը կամ մտադրությունները, intention-ները, այսպիսին է, ինչ էր, շարունակեցի աղոթել և զուգահեռաբար Zarayel narans. Zarayel. Այն բես ծեվացնում էի, որ ոչ մի բանից դեղյակ չեմ և ոչ մի բան չգա մեր միջև. Ակնկալելով, սպասելով, որ կփոխվեն. Բայց հակառակը դեղի ունենար. Ավելի էին գադաղում. Ավելի էին գոպտանում և սա գրտնագի իմ արդահարավեր էր ինձ համար, բայց ես աղոթում էի, չեմ գիտե ասել եմ ձեզ Երևանում 24 տարհովական ծառայությանս բեմը, որտեղ գա, բեմի առջև սեղան ունեի, սեղանի վրա ծածկոց մը գար, վրանասվատաճում, ծածկոցի դակ ես ունեի իմ աղոթքի նյութերս, ամեն օր գիշնեի սրա և ես սովորդուն էի, որ մինակը սկաղոտում եկեցում, երեսից վրա գպրվեի, այսես երեսից վրա գպրվեի թեպի խաչը և դերոչ սետ իմ խնդիրներս, իմ հարցերս կներգայցնեի։ Եվ մինչ այս ջնշումների դագ էի և երկար ժամանակ է դևում, աղոթում էի, շարունակում էի ծառայել, աստուծում էի գխնդրեի, որ ինձ ուժ կարողություն դա դիմակրավել այս փորձությունը իմ թշնամիներից եկած և ցույց տուր ինձի ներքո սիրտը, կարողանամ քո սիրտը, քո հոգին, ինչպես որ դու պիտի հիմա վերաբերվել, այնպես կարողանամ ես էլ վերաբերվել, դժվարանում էի, բայց մի դեղ հասավ, որ դերոջը օգնությամբ, հոգվույն օգնությամբ, խոսքի ազդեցությամբ որպես արդյունք կարողացա դիրոջս ինչ որ նման վերաբերվել, ես սկսեցի ես մեղկնալ նրանց, նրանց մեջ դեսա իրենց կյանքերում ուրեմն խնդիր մը գա, իրենց կյանք ուրիշների հետ, այդ խնդիրը այնքան է ազդել նրանց վրա, որով դառնացել են, և այդ դառնությունը ինչ-որ մեկի վրա ուզում են սփռեն, դարածեն, ուրեմն ոչ թե անպատճառ ես էի խնդիրը, այլ իրենք ինչ-որ գայունանալու խնդիր ունեին, ինքնությունին գայունացած չէր, կամ ինչ-որ է հարցը, այլ աղբյուրներից ջնշված էին, դառնացել էր հոգին, և իմ հանդեպ հիմա կփորձեն այդ բոլորը իմ վրա դարածել։ Ուրեմն երբ հասկացա այս իրավիճակը, որ ինչն էր պատճառը, որով այսպես կվերաբերվի, ես սկսեցի մեղկնալ նրանց և ավելի աղոթել նրանց։ Ասի դեր, նրանց եթե դու ազատակրես իրենց դառնությունից, ես էլ կազատակրվեմ իրանց թշնամանքի ալիքներից, շատ կապված է, շատ խորն է։ Եվ ինչ եղավ, մինչ կշարունակեի աղոթել ամեն օրյա աղոթքիս մեջ այս անձնավորությունների համար, կարողացա հոգուցս, սրդիցս և մտքերից դառնությունը զսպել, որ նմանատիպ չվերաբերվեմ։ Չափազանց կարևոր է սիրեներ, երբ որ մարդիկ հարազատներ, վաղեմի հարազատներ, վաղեմի բարեկամներ, համակործագիցներ, նույնիսկ ամուսինդ կամ գինդ,
նույնիսկ հովիվդ եղբայր կամ քույր կորցագիտեմ որ շատ մոդիկ է եւ այսպիսի իրավիճակ կստեղծվի գրեթե թշնամափար կվերաբերվի շատ կարեւոր է որ մեր սիրտը միտքը հոգին բահեն որ չլինի թե դառնանամ որովհետեւ հենց ես դառնացա հենց ուզեցի նույն ձևով պատասխանեմ իմ դառնությունս Uzem gam çuzem bidi portem sprel bolori vra. Ye bidi skisim yegegetsim bajnel khump bajan yev timagitsner havakem vorpesi qaroganam baderazm haydaralen intishnamutem. Pokhanak agotel sirov. Yev yeprats 12-15 inch kse 12-15 kse zgush yegek vor chelini te darnutyan Արմատը ձլի ծեր մեջ եւ անորմով շադեր բղձվեն։ Վաու։ Ագանադես եմ եղել եկեղեցիներում հավատացյալների մեջ 40 տարուց ավել հովվական ծառայության մեջ եմ, մոտ 40 տարի եւ որոշ բաներ դեսել ենք։ Մանավանդ հավատացյալների կյանքում, հովիվների կյանքում, քարոզիչների կյանքում, սպասավորների կյանքում, երբ որ նման իրավիճակներից ենք անցնում, մեր առաջին արձականքը մեր հանդեպ թշնամությամբ վերաբերվողները ինչ է լինում, առաջին ամենահեշտ եւ ազդեցիկ զենքն են օգտագործում, ինչ է չարախոսել, փամփասել, դառնության ալիքներ սփրել։ Քես չեմ հավանում, քես չեմ սիրում, դու ինձ հետ այսպես վերաբերվեցիր, դես քեզ ես հիմա ինչ եմ անելու։ Սկսում եմ քո մասին փամփասել ուրիշներին, թիմ հավաքել, երբ որ ես քո մասին կփամփասեմ նրանց մոտ, բնականաբար քո ազդեցությունը նվազելու է եւ իմս բարձրանալու է։ Այս է փամփասանքի չարախության զենքի ազդեցությունը։ Եվ գսկրիմ թիմ հավաքել, եւ որ թիմ կհավաքեմ, ընդրությունների ժամանակ ես կհաղթեմ։ Օրինակ Չլատ է դառնության արմատը ծեր մեջ ծրի եւ շադեր անորմով բղձվին։ Անգլերենս եմ եթե հայերեն թարգմանեմ։ While the practice of lovingly praying for your enemies may not immediately change external circumstances, but its impact on internal attitudes and emotions can be profound. Թեև սիրով աղոթել մեր թշնամիներին, այս դգարկի թշնամիներին անմիջական արդյունք չի կարող տալ, արդակն ամբես չենք տեսնել իրենց կյանքերում, ինչ որ բան է փոխվում, բայց ներկուս իմ հոգուս, սրդիս եւ մտքիս մեջ ազգալի փոփոխություններ կարող է առաջացնել։ Հետևաբար ես հավատում եմ սիրեներ, որ Տեր Հիսուսի պատվերը Այս դասագարկի թշնամիների համար աղոթել, սիրով աղոթելը ավելի շատ ոչ թե նրանց փոխելն է, այլ զիս փոխելն է։ Իմ կյանքումս Աստուծո սերը ներմուծվին է, քան նրանց փոփոխությունը։ Եվ սկսիմ Քրիստոսի նման վերաբերվել։ Դեր Հիսուս մեր բացառիկ օրինակն է։ Խաչի վրա է։ Զինք կխաչեն կամեր ցերքեր ոտքերին, փուշե բսա գանարքեն գամբատ եւ այլն։ Հիսուս ոչ թշնամյաց խումբի առաջ խաչի վրա միայնակ։ Ինչ կնե։ Հիսուս կարողությունը չուներ դեղվում վրա սատկեցնել բոլորին դեղվում վրա դիվային աշխարհը ոչնչացնել չէր կան շուշ կարող էր աստուծո որդին էր կարող էր հրամայեր մեկ խոսք փանակ կամ մեկ խոսք բայց ինչ հրավ Հիսուս մինչ խաչի վրա էր իր թշնամիներին փոխանակ անի ձելու անպատվելու ինչ հրավ նրանց մասին հոր Աստուծո
հետ խոսեցավ. Հայր, նոր խնդրում եմ, ներիր նրանց։ Հավանաբար հայրն Աստված մի գործողություն ուներ։ Հայր, նոր խնդրում եմ, ներիր նրանց։ Ներիր իմ թշնամիներուս, որ այսպես կվերաբերվեմ։ Հայր, ոչ։ Ների, որ դեռ չգիտեն ինչ են անում։ Եթե իմանային միգուցե չանեին։ Հայր, ներիր, Աստուծո շնորհացգայի առաջ բերավ Տեր Հիսուս միջ գդան չվի մեխի վրա։ Տշնամ եմ, հոր, հորից չխնդրեց անոնց գործանումը, վրեժ խնդրության արդահայդություն չտեսանք, աղոթեց անոնց փրկության համար։ Հիսուս իր թշնամիների հանդեպ ողորմությամբ և գթարադությամբ վերաբերվեց, որով հավատում էր, որ Հիսուս գիտեր, որ անոնք գարձում էին, որ շիդակ բանն էին անում, որ այդպես գրթված էին, որ այդպես դաստիարակվեցան, որ այդպես դրտվեցին իրենց առաջնորդներից։ Քիչ հետ գործ կարակելոց 7-րդ գլխում ուրիշ անձնավորությամբ կհանդիպենք, ով իր դիրոջ նման վերաբերվեց իր թշնամիների հանդեպ, Ստեփանոսը։ Մինչ կկարգոցեն, ավիդարանը կկարոզե, կձարայե, և կկարգոցեն, մինչ կկարգոցեն, կսե, հայր, ներիր նրանց, որով է դեպ չգիտեն ինչ են անում, նույն բարերը օգտագործի Ստեփանոսը։ Նույն բարերը Ստեփանոսը, 7:20-ի մեջ, հայր, ներիր, չգիտեն։ Օրմե Հիսուս կքայլե Իսրայելում, Երուսաղեմում, և այս օրինակով փորձեմ ավարտել, և հրյաներ կմոտենան իրեն։ Հիսուս կքարոզե, կձարայե, և հրյաներ կմոտենան իրեն, և գսեն։ Մենք չսինք, որ դու սամարացի ես, և քո մեջ դև գա։ Հիսուս կձարայե, կքարոզե, կգերագրե, և այս հրյաները կմոտենան, գսեն, մենք չասեցինք, որ դու սամարացի ես, քո մեջ դալ դև գա։ Սամարացիները գիտեք, հրյաներուն թշնամի էին, հրյաները թշնամի, շուն էին համարում հրյաներին, մեծակույն թշնամանքը հրյաները, որ ունեին, ցեմ սամարացիներն էին, սամարացիներն էին։ Գես հրյա, գես ասորի էին այս սամարացիները։ Հիմա հրյաները բադահագան չօգտագործին ասելով, չօգտագործեցին այս արդարությունը ասելով, չսինք, որ դու սամարացի ես, մեկ, քո մեջ դալ թև դա, թև գա։ Հիսուս նայեցեք ինչ կպատասխանե։ Հիսուսի պատասխանը նկատել եք այդտեղը։ Հիսուս գսե, իմ մեջս դև չգա։ Բայց չի շարունակելով, ես սամարացի չեմ, ես ինչ եք ասում։ Չի ասում, ես սամարացի չեմ։ Թույլ գուտա, որ այդ կոմենտը, այդ արդայությունը առաջ գնա։ Ուղագի գաման ուղագի օրեն Տեր Հիսուս Քրիստոս այս արդայությունը, որ դու սամարացի չես, որսին, ադիկա ուղագի գաման ուղագի ինգզինք գնույնականացնե սամարացի են հետ, հրյաների թշնամիների հետ, որը լուր կգրա, չես էր ես սամարացի չեմ։ Միայն գսե, իմ մեջս դև չգա։ Նայեցեք ուր է գնում ասիկա։ Նա Հիսուս ինչ է ուզում, ասե մեզի սովորացնել։ Պատկերացրեք մեկը հիմա ինձի կա ասե, կամ քեզի կա ավոս է, կամ հասմիկ ուր քեզի ասե, կամ Հայաստանցու, կամ Հայում աս, մայգը մոտենա և ասե, չասեցինք, որ դու գժվել ես և դու ադրբեջանցի ես։ Դու թուրք ես, մեկ ինձ ես է, կամ քեզ ես է։
Dish nu ni hima Jesus ingnen. Che sing vor du devga yedu samaratses. Ait jamanak dish nu ni chesor aisor hayer unink Azerbaijan gap. Megim kezese inch knes anor. Ete du ases voch devchi gam yev chases sor yes ait azgit chem Azerbaijan Turkiya. Vor gnishanake vor du nuynaganatsri kez uzdes kam chuzdes ait azgi het. Tshnami tsegi het. Naytsek vor egnum asiga. Urish orinak napere met etu gampope. Urish aritom Jesus գիտնալով որ հрьяները սամարացված թե մեծ ճշնամանք կգա Հիսուս օրինակ մը գբերե գսե ջամփորտմա Երիկովի մեջ գողոպտվի ավազակներու գոմե եւ գսե քահանամա կովենգանցնի հрьяա քահանամա եւ իգնոր գնե իր ազգակցին հрьяա երա ջամփորտողը քահանան իգնոր գնե գանդեսե Եթե գեղեցի մնալ գանցնի այդ նույն հрьяայի խովեն անալ գանդեսը եւ գսե դո սամարացի մը գանցնի այդ հрьяայի մոդից որ գոպտված է եւ գիտեք պատմությունը ինչ հոգադարություն գծուցափեր է սամարացին ուրիշ արիտով դեր Հիսուս դասը փորոտներ գփժիշկե դասը փորոտներուն գփժիշկե չէ գսե քացեք մաքրվեց է գսե քացեք քահանային ծուցուցեք ցես Եբ դի մաքրվիկ նայեցեք ինչ կսե հոնչի բժշկվեցան ինչ կսե քահանայի մոտ գերթային բժշկվեցան ասի ուրիշ պատկան մնա եւ որ գհնազանտին Հիսուսի խոսքին թեր չբժված ժամանակ ինչ իր խոսքը գբերցնեն եւ գհնազանտին իրեն հնազանտության ընթացքում է որ դու բժշկությունը գտնես ինչ գնում է as they were going to the priest Բուժվեցան գսե։ Մա դա սոկի, սա ուրիշն է։ Գսե դա սոկին կասեմ, անոնցն է մեկը, երբ որ կանտրտա վայ բուժշկվեցան, ինչ լավ է ասի, ցանկենից վերա կտեմ։ Մեկ հոգին գսե, իդ գվերաթարնա Հիսուսի մոտ, գերգրբակի անոր, եւ գսե շնորհակալ եմ։ Հիսուս ինչ կսե։ Ուր են այդ մուսինն, որոնք բուժշկվեցան։ Գսե միայն Եգող գիտեգով է Սամարացի։ Նաեւ Հիսուս ինչ օրինակներ է բերում։ Սամարացի էր, Ուգաս 17:16-ի մեջ։ Ուրիշ արիտով Հիսուս նորեն օրինակ մը գբերե եւ ինձինք գհայտնի Սամարացի գնոջ մը Հովանու 4-ի մեջ ով ամուսին եւ այն բացվեց Հովանու 4:30-ի մեջ եւ գսե եւ այս սամարացիկին գսե եթե ամբողջ իր քաղաքը գսկսի բատմել Հիսուսի մոտ նոր սամարացու օրինակ մը գբերե որոնք համարվում էին թշնամի հрьяաներուն Հիսուս ինչ է անում այստեղ այս ժամանակ չունի բատմությունները բատմում սամարացին նո Հիսուս ինչ է անում այստեղ Հիսուս այստեղ ծույց է դալիս որ հрьяաներ լավ լսեք ինձ սամարացիները չեն քո հարցը խնդիրը սամարացին չէ քո թշնամին քո թշնամին քո մտածելակերպն է դու ինքդ ես քո դրսը քո դաստիարակությունն եւ գրթությունը դե ամբեսոր ճանաչեք Ձեզ եւ ըստ այն փորձեք մարդկանց համարել թշնամի կամ ոչ Հիսուս այստեղ հрьяաներ այդ ցույց է տալիս թե սամարացիներ կամ որ ցեզնից լավ են Հիսուս 5-րդ գլխի 13-ից 15-ի մեջ մենք կտեսնենք Հիսուն Աստված կհարամայի Հիսուին Մովսեսի պրոտոժեներ փոխանորդը Հիսուն որ միշտ Մովսեսի մոտ էր գտնվում եւ մի խոսքով իր հիմա Մովսեսը չկա Հիսուս մի դարաշնորթ է Իսրայել ժողովուրդը դեպի Կանանու երկիր Երիկովի բարիսները չի քրաված Հիսուս գբադրաստե զորքը որ թշնամին պիտի գոդորե աստուծո պատվերով գսե մարդ մը գահայտնվի իրեն Հիսուին Եվ գսի ոդկերետ գոշիկները թանե որտեւ քո կանգնած տեղը սուրբ է։ Հիսուն հենց կտեսնի այս մարդուն զորավոր մարդուն ինչ կհարց կուտա։
Գսե տուն մեզգո մերգոմիցես թե ոչ։ Ինչ պատասխան կստանա։ Այս զորավոր հրեշտակը անձնավորություն չէր, այո, հեսու ես կգոմե դեմ, թշնամու գոմը չեմ, ես պամուջ մեկ փարգը պատասխան է ոչ եւ վերջագետ։ Նկատեք, ոչ կսե։ Ոչ, ոչ, ինչ։ Դեր դու մեր գոմից ես, թե հակառակորդի գոմից ես, ոչ։ Պատասխան չկա այստեղ հստակ։ Գրեք այստեղ, մենք կավանանք, որ այդ անձնավորությունը, այդ զորավոր անձնավորությունը դեր Հիսուս Քրիստոսն է։ Թեոֆանիս։ Այս անձնավորությունը գսե ոչ եւ վեճ։ I think in Switzerland that is of I didn't come to take sides, I came to take over. Նախքան թշնամուտ վրա հարձակվել է Հեսուս, ես ուզում եմ, որ դու հասկանաս իմ սիրտը, իմ հոգին եւ իմ դիրքորոշումը թշնամիացան թե ձունգի է գուր, աղոթե եւ բաշտամունք մատուցան է եւ գսե Հեսուս երկրբակություն հրավ։ Այդ զորավորման ուրեմն դա Հիսուս Քրիստոս պետք է եղած, որ հրեշտակներն չեն երկրբակել մենք։ Հիսուս Քրիստոս նախքան թշնամիներին, հակառակորդներին, մեղավորներին բաճել եւ թադելը ողորմություն, գութ, շնորհք, հոգադարություն եւ սեր է հորդեցնում իրենց վրա նախքան։ Եվ իր այս վերաբերմունքի, իր այս գործողության սիրո արդայդության որպես արդյունք գսպասե բդուղին։ Եվ երբ Հիսուս մեզի պատվիրեցելով, որ աղոթեք եւ սիրեք ձեր թշնամիներին, այս երրորդ դասագարկի թշնամիած մասին է խոսքը, individuals, անհատեր, որոնց հետ հարց ունեմ, անոնց կսեմ, ինքը գիտե ինչ է ասում, ինքը անոր բդուղը քաղած է, քաղած է, քաղած է, Հիսուս եւ որ գսե աղոթե եւ սիրեք, ի նկատի ունի, որ Հովանես աբրիր, կբացատրեմ, քո աղոթքը եւ քրիստոնեական ցանկդ։ Ես հավատում եմ, սիրելիներ, որ միտեղ հասած է մեր քրիստոնեական ցանկում, որ մենք պետք է, եթե դեռևս ոչ, ժամանակ ասել, որ մենք պետք է we need to work out our prayers, we need to live out our salvation. Մենք պետք է ապրինք մեր փրկությունը, ես պետք է լինեմ իմ աղոթքիս պատասխանը, ես պետք է լինեմ քո աղոթքի պատասխանը, ոչ միայն, եւ ես ասեցի այն վերջերս, ասեցի իմ աղոթքս ես փորձում եմ փոխել, ասում եմ դեր, ես չեմ ուզեր լինել, չեմ ուզեր լալ աղոթքի մարդ, այլ օգնիր ինձ լինել ուրիշների աղոթքի պատասխանը։ Ֆիլիպեց 2:12-ում գսե, ձեր փրկությունը կործեցեք, ոչ թե պիտի կործեմ, որ փրկվեմ, ոչ, այլ որովհետև ես փրկված եմ, պիտի արդեն ես իմ փրկությունս կործնական ցանկի վերածեմ, սիրելով եւ աղոթելով նրանց այն անհատներին, որոնք թշնամափար կվերաբերվին իմ հետ։ Սիրելիներ, եւ եկեղեցում է ներսում, եւ այս բադերից դրսում մարդիկ կան, որոնք հոգնած են քարոզ լսելուց, հոգնած են, այնքան բաշար գա իրենց մտկերում, այնքան քարոզներ լսած են, այնքան ջող քարոզներ լսած են, որ այլևս իրենք պետք չունին իմ քարոզիս, պետքություն եւ աշմիականությունը գա, որ մենք մեր իմ ես իմ քարոզս ապրիմ, մարդիկ ուզում են դեսնեն այնինչ, որ իմ աոս քարոզեցի, ջամփան եւ փորգը քալեմ Բրիգդեն, Ալեն, Վաշինգտոն, ուր գուզեն դեսնեն ադիգային վրաս։ Եվ այդ ժամանակ է, որ իրենք պիտի համոզվին, որ Աստուծո խոսքը ունի զորություն։ Եվ այս բոլորը ագնհայտ կլա, երբ որ ես սիրով կհաղոթեմ, սիրով
գաղոթեմ նրանց համար, ովքեր իմ հանդեպ թշնամափար գվերապերվին։ Այս էր Հիսուսի սիրտը, այս էր Հիսուսի հոգին, եւ երբ ավարտեցի ասմիկուր, եւ երբ ես գնդրեմ Աստուծո ճամփան, եւ երբ ես գնդրեմ այս ճանապարհը, ընթացքը, router, ինչ պիտի լավ, Աստված ալ ինչ պիտի դնեմ, երբ որ Աստված ինձ գտեսնե ինձ, որ ես իր ճանապարհը ընդրադեմ, եւ երբ որ Աստված գահաճի իմ որդեգրած ուղությունս եւ ճանապարհս, լավ լսենք, երբ որ Աստված գտեսնե Հովանեսին, որ ինք ընդրեց այն ուղվակի ճանապարհը, որ գսորվեցնե սիրով աղոթել թշնամության դեպ, ինչ պիտի դնեմ Աստված, թշնամիներս բիդի հաշտեցնե ինձ հետ, եւ խաղաղություն բիդի մեջտեղ կա։ Ովը սա ասի կա, Սողոմոն իմաստունը, Արագած 16:7, այս համարով ավարտեմ, Արագած 16:7. Երբ դերը մարդուն ճամփուն գհաճի, մինչև անգամ անոր թշնամիները գհաշտեցնե անոր հետ։ Գրեք, ասե, լավ քարոզում եմ։ Պիտեր եղբայր լավ էր, չէ՞ ես համարը։ Մի հատ էլ գարտամ։ Երբ դերը մարդու ճամփաներուն գհաճի, մինչև անգամ անոր թշնամիները գհաշտեցնե, խաղաղություն կունենամ, ուրեմն, քո եւ իմ հոգու խաղաղության երաշխիքը աղոտկով ես սիրով աղոթելու մեջ է գայանում, որով Աստված տեսնելով ինձ, որ հովիկին գրեցնեմ, թշնամափար կվերապերվիմ, բայց իմ զավակս աղո սիրով գաղոթե, հոպ, ես պիտի միջամտեմ, հաշտություն կբերե։ Հաշտություն կբերե։ Հաշտություն կբերե։ Եվ ով գարիկը չունի այսօր խաղաղության եւ հաշտության։ Ով չունի, բոլորս ունենք։ Եվ որ խորքը գտեսնենք Աստուծոսին, գտեսնենք շատ հաճախ, ես եմ պատճառը, որ խաղաղություն չունիմ։ Ես եմ պատճառը, իմ մեջ չեմ փնտրում, ուրիշների մեջ եմ փնտրում։ Բայց երբ որ գսեմ, երբ որ Աստված գահաճի իմ ճամփաս, իմ բռնած ճամփաս, որ իր ճամփաներն է, հաշտություն կա։ Այո, աս խոսքը ավարտեմ, այո, ժամանակ պիտի գա, երբ որ Աստված համբերությամբ գսպասե շնոք, ողորմություն, գուտկուտա, եւ երբ որ հագարագորդները չեն աբաշխարեր, չեն անդրադառնար, երբ կպիտի գա վերջին Թադաստանը, Աստված պիտի թադե, Աստված պիտի բաչե, եւ Աստված պիտի միջամտե, բայց եկեք թույլ չդանք Աստուծո այդ գործողության։ Դեր օրդն է իր խոսքը, թող ինձ մեզ սկսյալ յուրաքանչյուրիս կյանքը ողոված լա սիրով աղոթել անոնց համար, որոնք թշնամափար կվերապերվի մեզ հետ, դեր օրդն է։